Արգելի եւ սիրելի աջակիցներ, արգելի հայրենակիցներ, մոտ 10 տարի առաջ ինձ թվացել է, թե իմ կյանքի հիմնական իրադարձությունները անցալում են եւ սպասվում է շատ կանխատեսելի, հանգիստ կյանքի շարունակությունը, սխալվել եմ։ Նաեւ ինձ թվացել է, թե իմ կյանքի փորձությունները հնարավոր եւ անհնարին եւս անցալում են, եւ սխալվել եմ։ Գիտեք, բանտը քեզ զրկում է ազատությունից, բայց միայն ազատության ֆիզիկական իմաստից։ Եվ ոչ մի բանտ քո մտքի կամ քի ազատությունը չի կարող սահմանափակել, եւ ճիշտ հակառակը մի շատ լուրջ եւ նոր շարժառիթ է ձևավորում առաջ շարժվելու, պայքարելու։ Եվ ես ուրախ եմ, տեսնում եմ, որ այդ պայքարը մենակ չեմ մղելու եւ կա շատ ակտիվ, հետաքրքիր թիմ, որոնց հետ առաջ շարժվելու եւ նոր հաղթանակներ ունենալու պարտադիր ու այդ իմի ճանապարհը լինելու։ Շնորհակալություն եմ ցանկանում հայտնել ձեզ բոլորիդ աջակցության համար։ Անկեղծ ասեմ, մեկ տարի առաջ չէի մտածում, թե այսքան անելիքներ արջիվում կան։ Ձեզ բոլորիդ ցանկանում եմ առողջություն, կամք եւ պայքարելու ենք միասին։ Եվ շատ ուրախ եմ, որ կարողանում եմ սա ասել այս հիանալի տոնական օրը, մեր առաջի հանրապետության օրը։ Ի դեպ, գրեթե պատահական ստացվեց, որ այս հանդիպումը կայանում է այս օրը, բայց սա ևս ունի իր մեջ շատ լավ հետարքիր խորհուրդ։ Շնորհակալություն ձեզ։ Thank you.